Ողջույն արգելի հեռուստադիտողներ, Factor TV զրուցելու է Հայաստանի Հանրապետության Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի հետ, բարձր պարոն Գրիգորյան, շնորհակալություն այս հնարավորության համար։ Պարոն Գրիգորյան, նախ մեր զրույցը սկսենք անվտանգային հարցերից եւ այսօր այսպես հասարակական քաղաքական քննարկումների կարևորագույն ոլորտում է աշխարհազորի ստեղծման հարցը, Պաշտպանության նախարարությունը այդ նախագիծը ներկայացրել եւ միանգամից հարց է առաջանում մեր պետության ինչին է պետք աշխարհազոր այն պայմաններում, երբ ունենք կանոնավոր բանակ, այն պայմաններում, երբ օրինակ ապրիլյան պատերազմում, Տավուշում տեսանք, որ կամավորների խնդիր չկար, օրինակ Ստեփանակերտի հրապարակը լի էր կամավորներով եւ հազիվ էին այդ հոսքը կասեցնում։ Դուք ինչպես կբացատրեք աշխարհազորի անհրաժեշտությունը։ Ընդհանրապես վերջին 2.5 տարիների ընթացքում Հայաստանի անվտանգության համակարգում լայնածավալ բարեփոխումներ են կատարվել։ Ես նկատի ունեմ նոր սպառազինության ձեռքբերումից սկսած մինչև սնդի համակարգի փոփոխություն, ինչպես նաև կառավարման համակարգում։ Վերջին 2.5 տարիների ընթացքում մենք պետության ընդհանուր կառավարման համակարգի արդյունավետությունն ենք բարձրացրել, զորահավաքի ուղղությամբ ենք լայնածավալ աշխատանք ենք կատարել, որպեսզի հնարավոր պատերազմի դեպքում ամբողջ պետության կառավարման համակարգը պատրաստ լինի պատերազմի, այսինքն եւ տնտեսությունը, եւ կառավարման համակարգը, եւ բանակը պատրաստ լինի պատերազմի։ Մեր գնահատականներով ընդհանուր տարածաշրջանի սպառնալիքները այնպիսին են, որ միայն բանակով հնարավոր չէ այդ հնարավոր սպառնալիքները զսպելու համար։ Այո, Ադրբեջանի մասով մենք այսօր կարողանում ենք զինված կանոնավոր բանակով այդ սպառնալիքը չեզոքացնել, նույնիսկ առավելություններ ձեռք բերել։ Բայց տարածաշրջանում սպառնալիքները այնպիսին են, որ հնարավոր այլ զարգացումների դեպքում մեր կանոնավոր բանակը բավարար չէ, եւ մեր անվտանգության համակարգը ուժեղացնելու համար մենք ստեղծում ենք աշխարհազոր։ Իդեպ աշխարհազորի եզրահանգմանը մենք եկել ենք այն բանից հետո, երբ որ տեսնում ենք, որ այլ սպառնալիքներ էլ կան եւ այդ սպառնալիքներին միշտ պետք է պատրաստ լինել։ Իդեպ մենք ռազմավարություն նշել ենք, որ հայոց պետականության հարատևության սկզբունքը եւ այս հարատևության համար մենք միշտ պետքա բոլոր սպառնալիքներին պատրաստ լինենք եւ այդ սպառնալիքները կարողանանք չեզոքացնել։ Սա նաեւ ռազմավարությունից է բխում աշխարհազորի նաեւ ռազմավարության տրամաբանությունից է բխում եւ այն սպառնալիքները, որը մենք ունենք, որը կա տարածաշրջանում, մենք գտնում ենք, որ աշխարհազորը հավելյալ մեր անվտանգության համար բարձիկ է ստեղծում, որպեսզի չեզոքացնենք։ Ուզում եմ ասել, որ աշխարհազորը դա պահեստազորը չէ, որտեղ քննարկումներում կարծես թե շփոթ կա, արդյոք դրանք նույնն են, չէ, նույնը չեն։ Ես շատ փակագծեր չեմ կարող բացել անվտանգությունից ելնելով, բայց կարող եմ վստահեցնել, որ այս գաղափարը մեր անվտանգության համակարգը մի քանի մակարդակ բարձրացնելու է եւ մենք ապրելու ենք առավել անվտանգ Հայաստանում, երբ որ ունենանք աշխարհազոր։ Պարոն Գրիգորյան, երեք պաշտպանության փոխնախարար Գաբրիել Բալայանը այս թեմայով այսպես հաղորդակցվեց լրատվամիջոցների հետ եւ հետեւյալ միտքը տպավորեց առավել, որ ասում է փոխվել են տարածաշրջանային իրավիճակը եւ մեր հնարավորությունները։ Եթե տարածաշրջանային իրավիճակի մասով հասկանալի է նաեւ Թուրքիան է անթաքույց Ադրբեջանին աջակցում, նույնիսկ ռազմաբազայի մասին է խոսք գնում Ադրբեջան տեղակայելու, ապա ինչպես են փոխվել մեր հնարավորությունները, ինչ կարող ենք հասկանալ սրա տակ, ինչպես են փոխվել, որ աշխարհազորի ստեղծման անհրաժեշտություն առաջացավ։ Կարողությունների մասով ասեմ, կարողությունը դա եւ ֆինանսական է, եւ կառավարման համակարգի ունակությունն է, այսինքն կառավարման համակարգի են ունակությունները, որոնք մենք ձեռք ենք բերել վերջին 2 տարվա ընթացքում եւ նաեւ այն կարողությունները ֆինանսատնտեսական, որոնք ստեղծվել են, մենք կարծում ենք, որ դրանք բոլորը բավարար են, որպեսզի մենք այսպիսի խնդիր եւս մեր առջև դնենք եւ լուծենք, որպեսզի Հայաստանը առավել անվտանգ լինի։ Այսինքն մեր ռեսուրսներն են որպես պետություն այնպիսին, որ կարող են մեզ թույլ տալ նման մի այո, միանշանակ եւ մենք տեսնում ենք նաեւ հավելյալ ազատ ռեսուրս, դա մարդկային
ռեսուրսն է, որը հնարավոր պատերազմի դեպքում որևէ ձև չի օգտագործելու եւ մենք խնդիր ենք դնում, որ արդյունավետությունը բարձրացնենք եւ այդ հավելյալ ռեսուրսը այնպես կազմակերպենք, այնպիսի կառավարման համակարգ մտցնենք, որ հնարավորություն կտա սպառնալիքներ չեզոքացնել։ Աշխարհազորի գաղափարը հանրային տիրույթ այնուամենայնիվ բերվեց, չգիտեմ, իշխանական այսպես շրջանակներում ինչքանով երկար շրջանում է քննարկվել Տավուշյան մարտերից հետո հետաքրքիր է պարոն Գրիգորյան, դա ինչ որ չափով ազդեց, այսինքն գիտենք, որ հրետակոծվում են սահմանային բնակավայրեր, քաղաքացիները պաշտպանվելու խնդիր ունեն եւ արդյոք հակառակորդ պետությունների հարձակման վտանգը այդքան մեծ է գնահատում, որ նաև աշխարհազորի անհրաժեշտությունը կա։ Հուլիսյան դեպքերի հետ որևէ կոնկրետ առնչություն, հա, չի ունեցել, որտեղ գաղափարը մինչև հուլիսյան դեպքերն են քննարկվել եւ հուլիսյան դեպքերը կարելի է ասել կոնկրետ ուղիղ ազդեցություն չեն ունեցել, որովհետեւ գաղափարը քննարկում էր զուտ ժամանակագրորեն այնպես է ստացվել, որ մենք հուլիսյան դեպքերից հետո ենք հրապարակել։ Ուզում ասեմ, եթե հուլիսյան դեպքերը նույնիսկ եթե չլինեին, ապա այս ժամանակահատվածում այն կհրապարակվեր եւ այդ առումով սա պետք չի կապել հուլիսյան դեպքերի հետ, որովհետեւ սա խորը եւ համապարփակ քննարկումներ է անցել եւ այն հանրության երբ որ ներկայացվել է, այնպես չի որ մի ամսվա քննարկած բան է եղել, այն ավելի երկար է քննարկվել։ Անկախ Հայաստանի պատմության մեջ դառը փորձ ունենք, երբ զինված ուժերը ներքաղաքական process-ներում ներգրավում են, ԵԿՄ-ի մասնակցության մասին էլ ինչ որ հանգամանքներ կան, ինչ ռիսկ կա ձեր գնահատմամբ, որ այս նոր ստեղծվելիք ռազմական միավորը, այնուամենայնիվ ինքը ռազմական նշանակություն ունի, ինչ որ ձևով չի ներգրավի ներքաղաքական process-ներում, գիտենք զենքը մշտական չի տրվելու, այսինքն փողոցում զենքով շրջող մարդկանց չենք տեսնելու, բայց այնուամենայնիվ սա ռազմական միավոր է, ունենալու է ինչ որ համակարգ, ինչ որ կառուցվածք, լինելու են ինչ որ պաշտոնյաներ, ինչ կարող եք ասել։ Աշխարհազորը ենթարկվել է զինված ուժերի գլխավոր շտաբի պետին եւ ընդհանուր անվտանգության համակարգի տրամաբանության շրջանակներում ենթարկվել է զինված ուժերում։ Ես բացառում եմ որևէ ձև նրանց ներգրավվածությունը ներքաղաքական process-ներում։ Իդեպ սա ավելի համակարգված աշխարհազոր է, ավելի ինստիտուցիոնալ, ավելի պետական համակարգին կից գործող կառույց է լինելու եւ այն ամբողջովին վերահսկելու է պետական համակարգի կողմից եւ այս առումով է հենց աշխարհազորի առավելությունը։ Մենք երկար քննարկումներ ենք ունեցել եւ տեսել ենք, որ սա է լավագույն լուծումը եւ քաղաքական նպատակներով ես բացառում եմ որևէ նման լուծումը, դրա կարիքը ընդհանրապես չի կարող լինել ժողովրդավարության պայմաններում, երբ որ մենք դրել ենք ժողովրդավարության հիմքը եւ ազատ արդար ընտրությունների միջոցով է իշխանությունները այլևս Հայաստանում ձևավորելու, մենք տեսնում ենք, որ դրա վտանգը որևէ չկա։ Դրա անվտանգության բարձիկները, այսպես եթե ձևակերպենք, դրված են ընտրական համակարգում։ Այսինքն մենք բացառում ենք ընտրությունների կեղծարարությունը եւ եթե չկա ընտրությունների կեղծարարություն, ապա ներքաղաքական process-ների դրա մասնակցության որևէ իմաստ չի լինելու։ Եվ ընդհանուր առմամբ ընդհանուր մեր խոսույթի եւ աշխարհայացքի մեջ նման բան բացառվում է։ Դուք մեկնաբանեցիք իշխանության դիրքերից։ Իշխանության, նաև հասարակության հանրային ընկալումներում երկրի պաշտպանության ուժերը որևէ ձև չեն կարող օգտագործվել ներքաղաքական process-ների մեջ։ Չեն կարող օգտագործվել նաև ընդդիմադիր շրջանակների օգտագործման։ Այս մտայնությունը գալիս է մեր դառը փորձից։ Ես հասկանում եմ, որ այս մտայնությունը գալիս է մեր դառը փորձից, բայց սա պետք է մտածել այս որևէ տրամաբանություն այս process-ի շուրջ պետք է կառուցել նոր Հայաստանի, նոր կարգերի տրամաբանության շրջանակներում։ Նման դեպքում ցանկացած նախկին տրամաբանություն դնելով Հայաստանի ներքին process-ներ ցանկացած մեկը դնելով նախկինի տրամաբանության շրջանակում մենք հաճախ սխալ եզրահանգման ենք գալու եւ ես կոչ կանեի որ սա ընկալել նոր Հայաստանի ժողովրդավարական Հայաստանի
տրամաբանության շրջանակներում։ Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման ներկա գործընթացին անդրադառնանք։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Տավուշյան դեպքերից հետո պարոն Գրիգորյան հրապարակեց 7 հետևություն, երկու կետեր առավել հետաքրքիր, որ միջազգային մոնիթորինգի մեխանիզմների հաստատման անհրաժեշտության մասին էր խոսում վարչապետը ԵԱՀԿ դիտորդների մշտական ներկայության պայմաններում եւ երկրորդը խոսք էր գնում Արցախի հանրապետությունը բանակցային կողմ դարձնելու մասին։ Հիմա փաստացի հանդիպումներ արտգործնախարարների մակարդակով, պաշտոնյաների մակարդակով չկան, հատկապես Տավուշյան դեպքերից հետո, միայն այս պայմանների կատարման դեպքում Հայաստանը կսկսի խոսել օրինակ բովանդակային բանակցությունների անցնելու մասին։ Դրանք նախապայմաններ չեն, դրանք ընդհանուր առմամբ սկզբունքներ են առաջադրված, որը մեր տեսլականն է, թե որոնք են այն կարևոր նախապայմանները, որոնք հնարավորություն կտան, որպեսզի մենք բանակցային գործընթացում առաջընթաց կարձանագրենք, որովհետև վերջին շրջանում եւ նաեւ ընդհանուր հուլիսյան դեպքերը ցույց են տվել եւս մեկ անգամ, որ ռազմական ճանապարհով հնարավոր չի լուծել եւ պետք է ստեղծել միջավայր, որպեսզի կարողանա հնարավոր լինի երկխոսության եւ բանակցությունների։ Մենք հույս ունենք, որ Ադրբեջանը ընդառաջ կգնա, որովհետեւ բարբերաբար սահմանագծում պրովոկացիա անելով եւ տորպեդարելով բանակցային գործընթացը եւ փորձելով ռազմական ճանապարհով նաեւ լուծել, ձախողել է Ադրբեջան, կարելի ասել, բազմաթիվ փորձեր Ադրբեջանի ռազմական ճանապարհով խնդիրը կարգավորել, ձախողված է եւ մենք սկզբունքներ ենք առաջադրել, որոնց շրջանակներում հնարավոր է գործընթացը առաջ տանել եւ այդ սկզբունքների շուրջ աշխատանքներ ենք տանում, որպեսզի կարողանանք առաջընթաց գրանցել, որտեղ մեր հիմնական եւ առաջնային նպատակը խնդրի խաղաղ կարգավորումն է։ Արցախը բանակցային սեղան վերադարձնելու գաղափարը դեռ Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության անվտանգության խորհուրդների համատեղ նիստում արծարծվեց, դրանից հետո բազմաթիվ քննարկումներ եղան, ոնց դուրս մնաց, ում պատճառով, ինչպես է հնարավոր վերադարձնել, Ադրբեջանը կհամաձայնի դրան, չի համաձայնի, Հայաստանի Հանրապետությունը որպես բանակցային կողմ արդյոք կներկայանա բանակցությունները, եթե այնուամենայնիվ ընդհանուր տեսլականը, ընդհանուր դիրքորոշումը թե Մինսկի խմբի համանախագահների, թե նաև Ադրբեջանից եկած այն լինի, որ ոչ պետք է պահպանենք ներկա կազմը։ Մենք ամբողջովին հասկանում ենք, որ Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման միակ հնարավոր տարբերակն է Լեռնային Ղարաբաղի մասնակցությունը։ Առանց Ստեփանակերտի մասնակցության ընդհանրապես հնարավոր չէ որևէ կարգավորում։ Այդ իսկ պատճառով մենք ասում ենք, եթե ուզում եք առարկայական խոսակցություն, առարկայական քննարկումներ, ապա դա միայն հնարավոր է Լեռնային Ղարաբաղի մասնակցությամբ։ Այլ դեպքերում առաջընթաց գրանցել հնարավոր չի լինելու, որովհետև բոլորն էլ հասկանում են, որ հնարավոր չի, որ ինչ որ մի լուծում Արցախին պարտադրել։ Դա հնարավոր չի։ Այդպիսի լուծում պարտադրվել է 91-ին։ Եվ տեսել ենք արդյունքը որն է եղել։ Եվ եթե եւս մի անգամ պարտադրվի, ես համոզված եմ, որ գրեթե նույն արդյունքն է գրանցվելու։ Այդ իսկ պատճառով մենք գտնում ենք, որ եթե առարկայական խոսակցությունների ցանկություն կա, ապա դա միայն հնարավոր է Ստեփանակերտի մասնակցությամբ։ Հայաստանին այս բaragam չեր մեղադրի նախապայմաններ առաջարկելու կամ ընդհանրապես բանակցային գործընթացը փակուղի մտցնելու մեջ։ Դա բանակցային գործընթացը փակուղի մտցնելու չի։ Իդեպ նաև ասում եմ, որ դա ֆորմատի փոփոխություն է։ Ես ուզում եմ պնդել, որ դա ընդհանրապես ֆորմատի փոփոխություն չի, որտեղ 94 թվականի հրադադարի ռեժիմը կնքվել է Ստեփանակերտի, Բաքվի եւ Երևանի մասնակցությամբ։ Եվ այն հնարավոր է եղել ոչ լիարժեք իրականացնել, որովհետև Ստեփանակերտի ստորագրությունը այնտեղ եղել է։ Առանց Ստեփանակերտի ստորագրության այդ հրադադարը ընդհանրապես հնարավոր չէր լինի։ Այդ իսկ պատճառով մենք ասում ենք, եւ Ստեփանակերտը սկզբից մասնակցում է։ Դա ֆորմատի փոփոխություն չի, դա վերադարձ է այն սկզբնական փուլի, որը հաջող էր այդ ձևաչափին։
որտեղ Ստեփանակերտը մասնակցությունն էր եւ որտեղ այդ բանակցությունները ավելի առարկայական են եւ հաջողություն ունենալու ավելի մեծ շանսեր ունեն։ Համանախագահներից եկած դիրքորոշումներից մեկը 19-ի օրինակ այդպիսի հայտարարություն արեցին, որ բանակցային կազմը փոխելու ինչ որ միակողմանի փոխելու ցանկությունները չեն կարող իրականանալ։ Լավրովը նույնիսկ ասաց, եթե Հայաստանի Հանրապետություն եւ Ադրբեջանը համաձայնվեն, մենք խնդիր չենք տեսնում։ Հիմա ինչպես պետք է Հայաստան այդ նպատակին հասնի։ Միակողմանի փոփոխությունները բնականաբար հնարավոր չի, այնպես չի, որ երբ որ մենք ասում ենք Արցախը պետք է մասնակցի, ապա հաջորդ օրը հենց Արցախի հետ են գնում բանակցությունների, դա քննարկումների առարկա է դարձել եւ քննարկումների առարկա է դարձել այն պատճառով, որ մենք գտել ենք, մենք եկել ենք այն եզրահանգման, որ առանց Արցախի մասնակցության հնարավոր չի լինելու առարկայական խոսակցություն։ Մենք դա բացատրել ենք բոլորի, որ առանց Արցախի մասնակցության առարկայական խոսակցությունների հնարավորություն գրեթե չկա։ Դրա համար մենք շարունակում ենք քննարկել, որպեսզի Արցախը վերադառնա բանակցային սեղանի շուրջ։ Պարոն Գրիգորյան, շատ հետաքրքիր մի հարցադրում կա հանրության շրջանում, արդյոք Հայաստանի նոր իշխանությունների համար ընդունելի են այսպես կոչված մադրիդյան սկզբունքները։ Գիտենք, որ ըստ դրանց ենթադրվում է նաև տարածքների հանձնում, Ադրբեջանի քարվաճառից բնակչության հեռացում, նույնիսկ այդպիսի ցանկություն է ձևակերպում այդ փաստաթղթում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը այդ համատեղ հայտնի նիստում նաև նշեց, որ առաջիկա պլաններից մեկը այն է, որ մենք փորձենք պարզաբանել այս փաստաթղթում դրված 3 սկզբունքները եւ 6 տարրերը։ Հիմա մենք մերժում ենք այդ մադրիդյան սկզբունքները, թե կարող ենք վերադառնալ տեսականով։ Մենք համոզված ենք, որ հանրությունը ամեն ինչ պետք է իմանա, փակ դռների հետ, որովհետեւ բանակցություններ չի կարող լինել։ Ինչ իմաստով, այսինքն բանակցային որոշակի էթիկա կարող է լինել, բայց պայմանագիր այսպես դավադրություն կամ բանակցություններ, փակ բանակցություններ, որի մասին հանրությունը տեղյակ չի, թե ինչի շուրջ է խոսում, այդպիսի բան մենք բացառում ենք։ Պարզաբանման այնուամենայնիվ ընդհանուր առմամբ մենք ցանկացած պահի, եթե կոնկրետ ինչ-որ բան քննարկենք, հանրությանը կներկայացնենք եւ մենք պատրաստ ենք բանակցությունները, որը մենք տանում ենք, մեր հանրությանը ներկայացնենք, որովհետեւ մենք բազմիցս ասել ենք, որ լուծումը պետք է ընդունելի լինի Երևանում, Ստեփանակերտում եւ Բաքվում եւ առանց հանրության ներգրավման, որովհետեւ լուծում հնարավոր չի։ Եվ եթե կլինեն առարկայական ինչ-որ քննարկումներ, մենք հանրությանը կներկայացնենք։ Մենք բազմիցս ասել ենք, որ սեղանի փաստաթուղթ չկա, եւ այդ փաստաթղթի չարկայությունը դա փաստ է, որ կոնկրետ ինչ-որ մի փաստաթղթի շուրջ չի բանակցություններ ընթանում, որովհետեւ այո, մեր համար հասկանալի չի, թե այդ փաստաթղթերը ինչ են նշանակում, ինչ վերջնարարություն կարող են տալ, այդ իսկ պատճառով մենք շարունակում ենք պնդել, որ բանակցությունները մենք ուզում ենք առարկայական լինի։ Առանց առարկայական բանակցությունների, որին նաև պետք է Ստեփանակերտը մասնակցի, որովհետեւ առաջընթաց չի լինելու, եւ եթե լինի որևէ փաստաթղթի շուրջ առարկայական բանակցությունը, մենք միանշանակ հանրությանը կներկայացնենք։ Մադրիդյանի մասին Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը ՄԳԻՄՈ-ում օրերս ասել է հետևյալը, որ իրենց գիծը հենվում է 18 տարվա ընթացքում ձեռք բերված բազայի վրա, կան այսպես կոչված մադրիդյան սկզբունքներ եւ կան փաստաթղթերի թարմացված տարբերակներ։ Մենք հիմա տեսնում ենք, թե ինչպես այսպես կոչված լճացման պայմաններում լսվում են ձայներ, որ պետք է հրաժարվել այդ փաստաթղթերից եւ սկսել մաքուր էջից, կամ էլ ինչ որ պլան B-ի գործողության մեջ դնելու մասին է խոսում։ Մենք կարծում ենք, որ դա մեծ սխալ է, վստահ ենք, որ վերջին տարիներին արվածը պետք է մնա որպես մեր հետագա աշխատանքների հիմք։ Այս ձայները, որ Լավրովը ասում է, լսվում են Հայաստանից եւ արդյոք դրանք պաշտոնական են եւ այս մեկնաբանության մասին ինչ կարող եք ասել։ Նայեք, ընդհանուր առմամբ 2002 թվականից հետո մեծ փոփոխությունների է ենթարկվել տարածաշրջանը, նույնիսկ ավելի երկու ընդհարում է եղել խոշոր։ Ադրբեջանի ես կասեի պրովոկացիա է եղել 2016 թվականի ապրիլին եւ 2020 թվականի հուլիսին, եւ սրանք նոր իրողություններ են։ Այսօր նոր իրողությունների պայմաններով պետք է իրողությունները հաշվի առնել, որովհետեւ եթե մենք 2002 թվականի տրամաբանության մեջ մնանք, մենք դժվար ենք առաջ գնալու։ Մենք պետք է հաշվի առնենք այն իրողությունները, որոնք տեղի են ունեցել, եւ այն փոփոխությունները, որոնք տեղի են ունեցել։
Եվ նույնիսկ 2018 թվականի Հայաստանում տեղի ունեցած մեծ փոփոխություններ, այսինքն հեղափոխությունը, իրենք իրենց տրամաբանությամբ իրողություն են փոխել։ Եվ այս իրողությունները պետք է հաշվի առնել։ Առանց այս իրողությունները հաշվի առնելով հնարավոր չի լինելու առաջընթաց գրանցել։ Լավրովը չի բարձրաձայնել, թե նախնական ինչ համաձայնություններ կան պարոն Գրիգորյան, բայց վստահեցրել է, որ այնտեղ կան հանգուցալուծումներ, որոնք արդարություն կապավեն թե ադրբեջանական, թե հայկական կողմի համար, եւ Հայաստանի արտգործնախարարին են հարց ուղղել Ինտերֆաքսը մասնավորապես, թե ինքը օրինակ պատրաստ է հենց վաղը հանդիպել ադրբեջանցի նորանշանակ պաշտոնակցին, պարոն Մնացականյանը անմիջապես խոսել է Հայաստանի առաջնահերթությունների մասին, շեշտելով Արցախը բանակցությունների սեղան վերադարձնելու հարցը, ինչպես նաև կարգավիճակի հարցն է շեշտադրել։ Կարող ենք ենթադրել, որ Հայաստանի համար Լավրովի ասած այդ հանգուցալուծումները, որոնք երևում են, այնքան էլ ձեռնտու չեն։ Նայեք, ընդհանուր առմամբ, ինչպես Հայաստանի Հանրապետության արտգործնախարարը նշել է, մենք պատրաստ ենք բանակցության, հենց վաղն էլ հանդիպելու, քննարկելու, ցանկացած պահի մենք պատրաստ ենք, բայց մենք ուզում ենք դրանք առարկայական լինեն, եւ առարկայական լինելու համար կարևոր սկզբունքներ կան, որոնք մեզ կօգնեն, որպեսզի առարկայական դարձնենք։ Իդեպ Ադրբեջանը բազմաթիվ անգամներ, կարելի ասած 2010 թվականից սկսած, երբ որ իր ռազմական բյուջեն ավելացրել է եւ սկսել է ռազմական ճանապարհով հարցը լուծելուն ավելի մեծ շեշտադրում դարձնել, մենք բազմաթիվ անգամ եւ Ադրբեջանի եւ միջազգային հանրությանը բացատրել ենք, որ սա ամենասխալ ճանապարհն է, որ պետք է Ադրբեջանին միջազգային հանրությունը փորձի բերի խաղաղ գործընթացի տրամաբանության շրջանակներ, որտեղ երբ որ Ադրբեջանը այդ տրամաբանությունից դուրս է գալիս, բազմաթիվ անգամ խոսում է, որ խնդիրը միայն ռազմական ճանապարհով է հնարավոր լուծել։ Եվ փորձն էլ ցույց տվեց հուլիսյան, որ Ադրբեջանը ընդամենը միֆ էր ստեղծել իր պետության, իր բանակի մասին, եւ հայկական զինված ուժերը կարող են ցանկացած խնդիր լուծել, անվտանգության ցանկացած սպառնալիք Ադրբեջանից եկող չեզոքացնել, եւ մենք թույլ չենք տալու, որ ռազմական ճանապարհով բանակցային գործընթացի վրա որևէ ազդեցություն ունենալ։ Ի նկատի ունեմ Ադրբեջանը, որից ազդեցությունը։ Եվ այս առումով իհարկե մենք պատրաստ ենք խոսելու, պատրաստ ենք, բայց առարկայական խոսել եւ ուզում ենք, որ առարկայական առաջընթաց լինի։ Եվ այս պայմաններում մենք պատրաստ ենք հենց վաղն էլ հանդիպել։ Առաջընթաց, որը չի հակասի Արցախի ինքնորոշման սկզբունքին, առաջընթաց, որը չի հակասի անվտանգային գծի ճշգրիտ պահպանմանը, ճիշտ ենք հասկանում։ Մեր համար կան անվտանգության առաջնահերթություններ եւ անվտանգության հարցում մենք որևէ զիջում չենք կատարում։ Հայաստանը բանակցում է Ռուսաստանի հետ Սու-30-ներ ձեռք բերելու համար, դրանցից մի խմբականակ արդեն ձեռք ենք բերել եւ խոսք է գնում նաեւ Սու-25-երի արդիականացման ծրագրի մասին։ Հեղափոխությունից հետո Հայաստանի Հանրապետությունը հայտարարեց, որ լավ, այսպես ռազմական ձեռքբերումներ են ունեցել, օրինակ Տոր M2KM, ՕՍԱ կա հակաօդային պաշտպանության համալիրներ եւ հրետանային միջոցներ, զենիթային կայանքներ, հրաձգային զենքեր, այլ զինամթերք։ Պարոն Գրիգորյան, Հայաստանի Հանրապետության ռազմական ներուժը այսօր ունակ է սպասարկել նոր պատերազմ, նոր տարածքներ, այդ բանաձևը, որ բարձրացրել էր պաշտպանության նախարարը։ Իսկապես վերջին 2.5 տարիների ընթացքում մենք հնարավորինս թարմացրել ենք մեր ռազմատեխնիկական կարողությունները եւ սպառազինությունը։ Իհարկե ամբողջությամբ 100%-ի դեռ չենք հասել, բայց ես համոզված եմ եւ մենք ընդհանուր համոզմունք ունենք, որ մոտակա տարիների ընթացքում մենք ահռելի ծավալի փոփոխություններ ենք ունենալու եւ ձեր նշած սուերի ձեռքբերումը եւ բազմաթիվ այլ զենքերի ձեռքբերում, որոնց մասին չենք բարձրաձայնում, դրանք բոլորը մեր կարողությունները ավելացնում են եւ մեր խնդիրն է, որ ապահովել Հայաստանի Հանրապետության եւ Արցախի համատեղ անվտանգությունը Ադրբեջանից եկող ցանկացած սպառնալիք մենք հստակ կարող ենք լուծել։ Հստակ կարող եմ ասել, որ մեր զինված ուժերի արժև դրված ցանկացած խնդիր
ցանկացած սպառնալիք, որը գալիս է Ադրբեջանից, կարող ենք միանշանակ լուծել եւ մենք պատրաստ ենք ցանկացած զարգացան։ Եվ մենք սա բացատրել ենք նաեւ Ադրբեջանին։ Իդեպ Ադրբեջանը երբ որ հուլիսին ավանտյուրայի է դիմել, կարծում եմ, որ չի գիտակցել այն փոփոխությունները, որոնք Հայաստանում են տեղի ունեցել եւ որ կարող է այդպիսի խելահեղ քայլը բերի, կարելի ասել, այդպիսի արդյունքների, երբ որ Ադրբեջանը նույնիսկ գեներալ է կորցրել այդ մարտական գործողությունների ընթացքում եւ նաեւ ամբողջովին չեզոքացվել է այն միֆը, որ Ադրբեջանը ունի հզոր բանակ։ Սա նույնիսկ կարող եմ ասել, որ այո, մենք մեր կարողությունները պարբերաբար ավելացնում ենք եւ ցանկացած խնդիր զինված ուժերի առջեւ դրված հնարավոր է կատարել։ Պարոն Գրիգորյան, պարբերաբար ակտիվանում են Ադրբեջանում Թուրքիայի ռազմակայան տեղակայելու, ռազմաբազա տեղակայելու խոսակցությունները, եթե այդպիսի բան այնուամենայնիվ տեղի ունենա, դա սպառնալիք է միայն Հայաստանի Հանրապետության համար, թե ավելի մեծ ռազմաքաղաքական նշանակություն կստանա այդ գործոնը։ Ռազմաբազայի տեղակայումը Ադրբեջանում կնշանակի ամբողջ տարածաշրջանի ապակայունացում։ Թուրքիան որպես ռազմական ուժ տարածաշրջանում երկար տարիներ ուղղակի ներկա չի եղել, նույնիսկ դարեր կարելի ասել ներկա չի եղել, եւ նման փոփոխությունը նշանակում է տարածաշրջանի կայունությանը սպառնալիք, եւ այս սպառնալիքը պետք է չեզոքացնել։ Ես համոզված եմ դրա ներուժը կա եւ հնարավոր է այդ սպառնալիքը չեզոքացնել եւ այդ հնարավորությունները առկա են։ Եվ Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանը Ռուսաստանին մեղադրում են միմյանց զենք վաճառելու մեջ։ Եթե մեր պարագայում հասկանալի է այդ դժգոհության առիթը, պարոն Գրիգորյան, քանի որ մենք նույն ռազմական եւ տնտեսական դաշինքի մաս ենք, ապա Ադրբեջանի պարագայում հասկանալի չէ, որովհետեւ կարծես թե նրա անվտանգային խնդիրները այլ են, ռազմական սնուցման կետերը օրինակ նույն Թուրքիայից են գալիս, ինչ կարող եք ասել այստեղ ինչքանով են օբյեկտիվ հակառակորդ պետության դժգոհությունները եւ ինչու կան այդպիսի դժգոհություններ։ Ընդհանրապես Ադրբեջանի քաղաքականության հիմքերը մեծ հաշվով, գլոբալ հաշվով պետք է Հայաստանում փնտրել։ Այսինքն Հայաստանը գրեթե ինչ անում է, Ադրբեջանը փորձում է copy-paste անել, այսպես ասած, եւ քանի որ իրենք տեսել են, որ Հայաստանը այս հարցը պարբերաբար բարձրացնում է իր ռազմավարական դաշնակցի եւ նաեւ հապկի այլ գործընկերների հետ եւ հուլիսյան դեպքերից հետո երբ որ Ադրբեջանը պարտություն կրեց, սկսեց մեղադրանքներ փնտրել այլ տեղում եւ փորձեց նայել թե Հայաստանը ինչ է արել այս հարցում եւ փորձել է կրկնել Հայաստանը։ Այսինքն Ադրբեջանի հիմնական քաղաքական ուղղությունները դա կրկնել Հայաստանի քաղաքականությունը եւ այս առումով Ադրբեջանը հիմնականում սա է անում։ Եվ կարող եմ համոզված ասել, որ այստեղ ձախողումներ է ունենալու միանշանակ։ Ապրիլյան պատերազմ, պարոն Գրիգորյան, դա 16 թվականին է տեղի ունեցել պատերազմը, բայց 4 տարի անցել կան ինչ որ անպատասխան հարցեր եւ հանրությունը ակնկալում է պատասխաններ ապրիլյան քննիչ հանձնաժողովից, որը ազգային ժողովում է աշխատում, բայց չսպասելով քննիչ հանձնաժողովի վերջնական զեկույցին երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը ասուլիս տվեց, հայտարարեց, որ իր ժամանակ փաստորեն դա հաղթանակ էր, չնայած որ տարածքային կորուստներ են ունեցել, Սերժ Սարգսյանի փաստարկները ինչքանով են համոզիչ ձեզ համար։ Ընդհանրապես համոզիչ չեն։ Ես կարծում եմ, որ անիմաստ եւս մի քայլ էր։ Դրանպես Սերժ Սարգսյանի եթե նայեք այդպիսի ասուլիսները, միշտ նույնիսկ իր կառավարման շրջանում այդ ասուլիսները հիմնականում ձախողումներ են եղել եւ Հայաստանում քաղաքական մեմերի մեծ մասը Սերժ Սարգսյանի նման մամուլի ասուլիսների արդյունք են եւ եւս մի անգամ փորձել է ինչ որ չսպասելով զեկույցի հրապարակմանը եւ կարանտինային իրավիճակի բարթելով ամբողջ մեղքը դրա վրա եւ այլ հարցեր փորձել եմ ամլո ասուլիս տալ եւ կարծում եմ դրա լավագույն այսպես ասած գնահատականը տվել է հանրային արձագանքը։ Ապրիլյան պատերազմի համատեքստում նաև
հետաքրքրություն է առաջացնում Հայաստանի Հանրապետության, Արցախի նաև Ադրբեջանի զինվորության մակարդակը Անդրանիկ Քոչարյանը մի առիթով նշել է, պարոն Գրիգորյան, որ այն ժամանակ Հայաստանի Հանրապետության սպառազինությունը ոչ համահունչ է եղել Ադրբեջանի սպառազինությանը, Սերժ Սարգսյանն ասաց, ունեցել ենք որոշակի խնդիրներ, բայց դա մեծ այսպես բաստողում չէր, խոչընդոտ չէր, ինչպես է գնահատում այժմ համամասնությունը Արցախի Հանրապետության, Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի բանակների։ Ընդհանրապես ռազմական կարողությունները դրանք շարունակական բարելավելու process է եւ այս տեսանկյունից պետք է դիտարկել դա։ Իդեպ ապրիլյան պատերազմի մասով նախապատրաստական աշխատանքը կրկին Գերագույն գլխավոր հրամանատարի պատասխանատվության հարցն է։ Միշտ այդպես է եղել եւ միշտ այդպես է լինելու։ Չկա պատմական մի շրջան, երբ որ նման հարցերը Գերագույն գլխավոր հրամանատարի պատասխանատվության, նույնիսկ ասել, որ հանկարծակի է եղել, դա նշանակում է ձախողում ունենալ։ Որտեղ երբ որ դու չես կարողանում քո անվտանգային միջավայրը գնահատես պատշաճ, նշանակում է դա քո ձախողումն է։ Հետախուզության վրա են գցում, պարոն Գրիգորյան, հետախուզության պատասխանատուն Գերագույն գլխավոր հրամանատարն է, պատասխանատուն, այսինքն հետախուզությունը զեկուցելու այն մեխանիզմները, որոնք պետք է զեկուցեն, եւ եթե նա տեսել է, որ իրեն տալիս են ոչ պատշաճ ինֆորմացիա, որովհետեւ ըստ Սերժ Սարգսյանի իրեն զեկուցում էին մամուլի հրապարակումների ընդհանուր վերլուծություն։ Դա բնականաբար Սերժ Սարգսյանի խնդիրն է, որ իր հետախուզությունը իրեն այդպիսի զեկույց է։ Եվ եթե հետախուզությունը խնդիրներ ունի, հետախուզությունը չես կարողացել պարբերաբար զարգացնել եւ պատշաճ մակարդակի հասնել, բնականաբար ծախողել ես։ Ինչու հուլիսին չեղավ այդպես։ Ինչի մենք հանկարծակի չեկանք, որովհետեւ մենք գնահատական ունեցել ենք, որովհետեւ մենք մեր անվտանգային միջավայրը գնահատել ենք, մեր սպառնալիքները գնահատել ենք եւ պատշաճ ամեն ինչի պատրաստ ենք եղել։ Եվ սա է մեծ տարբերությունը։ Այսինքն կառավարման համակարգի ձախողումը դա բնականաբար պատասխանատուի ռազմական գործում Գերագույն գլխավոր հրամանատարի պատասխանատվությունն է, այսինքն գցել այլ գերատեսչությունների վրա ամբողջ պատասխանատվությունը, դա նշանակում է չգործել, վարքագիծ չդրսևորել որպես Գերագույն գլխավոր հրամանատար։ Իդեպ հանրային այսպես արկա տիրույթում արկա փաստերն են, բայց այլ բան են հուշում հետախուզության աշխատանքի մասին, նախ ինչու Արշակ Կարապետյանը հեռացվելով այդ պաշտոնից այլ պաշտոն ստացավ, մեկ երկրորդը վարչապետ Նիկոլ Փաշինյանն էր 2018-ի դեկտեմբերին Դիլիջանում հայտարարել, որ ինքը կարդացել է գաղտնի փաստաթղթեր եւ հետախուզության տվյալների բացակայության մասին որևէ այդպես տեղեկություն չկար եւ մենք իմացել ենք մի ամիս շարունակ Ադրբեջանը այդպես կուտակումներ է անել առաջնագծում եւ մյուսը, պարոն Գրիգորյան, Հայաստանի Հանրապետություն եւ Արցախը այսօր արդյոք ապահովագրված է 2016-ի զարգացումներից, արդյոք Ադրբեջանի որևէ հարձակում մեր զինված ուժերի համար անակնկալ չի լինի, արդյոք Ադրբեջանը իրեն թույլ կտա, որ կարող է բլիցկրիգի կամ այլ ձևաչափերով հանկարծակի բերել զինված ուժերին հասնել Ստեփանակերտ, ինչպես ծրագրել էր։ Զինված ուժերի արժև դրված ցանկացած խնդիր անվտանգության հարցով լուծելի է, բայց այստեղ ուզում եմ նշեմ մի հանգամանք, որ Ադրբեջանը հնարավորինս անկանխատեսելի է դարձել։ Հուլիսյան ձախողումները, նավթի գների անկումը, սոցիալ-տնտեսական խնդիրները Ադրբեջանում Ալիևին դարձրել են անկանխատեսելի։ Իհարկե Ալիևը կարող է ցանկացած քայլի դիմել եւ շատ դժվար կլինի մեր ամբողջ ուժերը կենտրոնացնելով կանխատեսել թե Ալիևը ինչ կպլանավորի անել։ Այդ մասով մենք հստակ գնահատականներ մի քիչ կդժվարանանք, բայց ընդհանուր առմամբ կարող եմ ասել, որ ցանկացած նման պլան եթե ծագի, մենք հնարավորինս շուտ կիմանանք եւ պատրաստ ենք վիժեցնելու ցանկացած նման պլան, այսինքն մեր զինված ուժերը եւ ամբողջ մեր անվտանգության համակարգը, որտեվ անվտանգության ապահովման համար միայն զինված ուժերը չեն պատասխանատու, դա պատասխանատու են մեր ամբողջ անվտանգության համակարգը, մեր ամբողջ անվտանգության համակարգը պարբերաբար
օր առ օր, ժամ առ ժամ գնահատում է մեր ընդհանուր անվտանգային միջավայրը եւ սպառնալիքների դեպքում ներկայացնում է դրանց չեզոքացման տարբերակներ։ Ես հույսում եմ, որ Ալիևը ավանտյուրայի չի դիմի, մեր ընդհանուր սահմանագիծը այս պահին գտնում է շատ բարձր մակարդակի վրա, ժամանակակից տեխնոլոգիաներ կան, որոնք գրեթե մինիմումի են ասում, երբեմն կարելի ասել նույնիսկ 0-ին են հասցնում ապրիլյան սցենարը, բայց լայնածավալ ռազմական գործողությունների մասով հիմնական զսպող գործը դա մեր զինված ուժերի կարողություններն են։ Եվ եթե հանկարծ Ադրբեջանը որոշի նման քայլի դիմել, բնականաբար համարժեք, նույնիսկ ավելին պատասխան է ստանալու։ Այս քայլի զսպման հիմնական մեխանիզմը դա մեր զինված ուժերի եւ մեր անվտանգության կարողություններն են։ Վերջին մոտենալով մեր հարցազրույցի չենք կարող շրջանցել ներքաղաքական թեմաները, արդեն աշուն է, պարոն Գրիգորյան, եւ ընդդիմադիր ուժերը թեժ աշուն են Խոստանում ՀՅԴ, ԲՀԿ, Վանեցյանի կուսակցություն այսպես միավորվել են օրակարգում մի հարց կա հեռացնել այս իշխանությանը, հասնել արտահերթ ընտրությունների Փաշինյանի կառավարության յուրաքանչյուր օրը կործանարար է Հայաստանի համար, հայտարարում է Վանեցյանը, իսկ Ծառուկյանը արդեն հարահավաքներ է սկսել մարզերում, հանդիպում է իր աջակիցների հետ։ Իշխող ուժը ինչպես է պատրաստվում թեժ աշնանը։ Գիտեք ոնց սա առաջին անգամը չէ, մեզ խոստացել են թեժ ձմեռ, թեժ ամառ, թեժ աշուն, թեժ գարոնել էին խոստացել, եթե չեմ սխալվում, եւ կարելի ասել պարբերաբար այս խոսակցությունը, այս քաղաքական խոսույթը քաղաքական շրջանառության մեջ է։ Իդեպ ասեմ սա կրկին հին Հայաստանի տրամաբանության մեջ է, որովհետեւ հին Հայաստանում է հիմնականում եղել այս խոսույթը ու ինքը միշտ ձախողում է ունեցել։ Այն քաղաքական ուժերը հին Հայաստանում, երբ որ խոստացել են սեզոնային քաղաքական process-ներ, միշտ ձախողում են ունեցել, որտեղ քաղաքական գործընթացը չի կարող սեզոնային լինել։ Դա բան չէ, էլի, աշխատանք սեզոնային աշխատանք չի։ Քաղաքականությունը ուրիշ process է։ Երբ որ սեզոնային է մտածում, բնականաբար քաղաքական օրակարգներ սեզոնային է ծնվում, քաղաքական միտքն էլ է այդպեսի ձևավորում, եւ ոչ միայն հին Հայաստանում, նոր Հայաստանում իհաց ձախողումներ են ունեցել սա։ Այսինքն ամեն սեզոնից առաջ հայտարել, որ այդ սեզոնին ինչ որ բան թեժան լինելու կամ թեժ վաճառք է լինելու կամ թեժ ակցիաներ են լինելու, դա անլրջացնում է քաղաքական process-ը։ Հայաստան Հանրապետությունում հեղափոխություն է տեղի ունեցել, հրապարակում եղել են 200-ից 250 հազար մարդ, իմ քայլը ստացել է 70%-ից ավելի ձայն, եւ սա հիմքն է 2020-ի մինչև 2023 թվականի քաղաքական գործընթացների։ Այս քաղաքական սկզբունքներից շեղում չի լինելու եւ սա է լինելու քաղաքական process-ը։ Բնականաբար մեր օրակարգում դա չի հարցը, մեր օրակարգում Հայաստանը կորոնավիրուսային իրավիճակը մենք գրեթե նախնական տվյալներով հաղթարման փուլում ենք, հույս ունենանք, որ երկրորդ, այսպես ասած, ալիք չի լինի։ Մենք կարողացել ենք վարակի կորը թեքել եւ նաեւ տնտեսությունը կարծես թե վերադառնում է իր բնականon հունին։ Մենք հույս ունենք, որ հնարավորինս շուտ հնարավոր կլինի նաեւ վակցինա ունենալ, որպեսզի կարողանա ամբողջ աշխարհը հետ վերադառնա բնականon կյանքի եւ մենք կարողանանք հանգիստ քաղաքական process-ների մեջ մտնենք եւ այս առումով այդ հարցը առաջին նույնիսկ առաջին հարյակում էլ չի կարող լինել։ Այնուամենայնիվ այս եռյակը պատրաստ է համագործակցել նախկին նախագահների հետ, Քոչարյան, Սերժ Սարգսյան, բայց պարոն Գրիգորյան, այնուամենայնիվ դուք ասում եք ունենք ժողովրդի վստահությունը 70%, բայց եթե նայենք իրենց քննադատությունների այսպես բովանդակությունը, ինչ են ասում, այս իշխանությունը չի եկել միայն ասֆալտապատում անելու համար, դրանով եք հիմնականում հպարտանում, կամ Վանեցյանն էլ ասում է իր ժամանակ էր կոռուպցիան գլխատվում, իսկ հիմա ով է, ինչ աղմկահարույց ձերբակալություն է տեղի ունեցել։ Իր ժամանակ մեծ կոռուպցիոն գործերի հիմնականում ծածկադմփոց էին արվում։ Իհարկե մենք չենք եկել միայն ասֆալտ անելը։
Մենք եկել ենք բարեկեցություն կառուցելու, անվտանգությունը բարձրացնելու եւ երկրի խնդիրները լուծելու եւ բազմաթիվ այդպիսի հարցեր են լուծվել։ Աշխատավարձերի բարձրացումից սկսած սոցիալական բազմաթիվ հարցեր են լուծվել Հայաստանում, զինված ուժերում տեղի ունեցած 2.5 տարիների բարեփոխումները եւ ձեռք բերված սպառազինությունը աննախադեպ են։ Դա պնդում են բոլորը։ Հայաստանի Հանրապետությանը վերջին 2.5 տարվա ձեռք բերած սպառազինությունը իր բնույթով աննախադեպ է եւ պլանավորված ձեռքբերումներն էլ իրենց բնույթով աննախադեպ են։ Մենք գերազանցելու ենք նույնիսկ մեր ռեկորդը, այսինքն վերջին 2.5 տարիների ընթացքում այն ինչ ձեռք ենք բերել, մենք դրանից ավելին ենք ձեռք բերելու միանշանակ ապագայում եւ հուլիսյան դեպքերը եւ մի շարք այլ հարցեր, հաջողություններ միանշանակորեն ավելին են, քան ասֆալտն է։ Ասֆալտը դա մինիմումն է մեր պատկերացում, մեր ընկալումներում, դա այն թալանի եւ չարավացի գործերն են, որ մենք, այսպես ասած, մենք գտնում ենք, որ եթե մեզնից առաջ նորմալ աշխատանք լիներ, հիմա մենք լրիվ այլ բաներ կանենք, բայց քանի որ ահագին մեծ բաց է եղել, մենք այդ բացերն ենք լրացնում եւ այդ մարդկանց ում նշել եք, իրենց բացթողումները դեռ փակում են, մի բան էլ ավելի աննախադեպ զենք ենք ձեռք բերում եւ բանակը բարեփոխում ենք եւ մեր անվտանգության հարցերը լուծում ենք եւ ես կարծում եմ մեր կառավարման լավագույն ցուցիչներից մեկը դա հուլիսյան դեպքերն են եւ հուլիսյան դեպքերը երբ որ եւս մեկ անգամ մենք հաղթանակ ենք արձանագրել եւ մի շարք լուծված, ասում եմ, մի շարք լուծված բազմաթիվ իհարկե մենք բոլոր հարցերը չենք հասցրել լուծել, բայց կարծում եմ որ հանրության վստահությունը եւ հանրության ակնկալիքները շարունակում են մնալ այս իշխանությունից եւ եթե մենք տեսնենք օրինակ իմ ասում 250,000 մարդ է հավաքել այդ հրապարակում, բայց այս մարդիկ դեռ ոչ մի բան չարած, խոսում են որ իրենք իշխանապողություն են անում։ Այսինքն սա եւս մի անգամ փաստում է անլրջությունը։ Այսինքն գոնե 50 հոգով որևէ տեղ իրենց հավաքված չենք տեսել վերջին 2.5 տարվա ընթացքում։ Դուք մինչև այս պաշտոնը զբաղեցնելը ինքնիշխանության գաղափարի կրողն եք, արդյոք արտաքին որևէ ձեռքը ընդհանրապես դուք տեսնում եք նմանատիպ ուժերի ակտիվացման մեջ, որովհետև քաղաքագիտական շրջանակներում այսօր կան այդպիսի մեկնաբանություններ, որ Հայաստանի իշխանությունը առավել այսօր ինքնիշխան է, օրինակ տարբեր ուժային կենտրոններ պետք է հարցեր ուղղեն, նոր որոշումներ կայացնեն Հայաստանին վերաբերող հարցերում եւ հնարավոր է փորձարվի նաեւ իշխանության հարվածացնել, թուլացնել ներսից կա այդպիսի հնարավորություն, ազդեցության հավանականություն։ Ձեր կողմից նշված ուժերի մեծ մասը 5-րդ Շարասյան տրամաբանության շրջանակներում է Հայաստանում աշխատում, եւ ես կարող եմ ասել, որ Հայաստանում տեղի ունեցած 2018 թվականի հեղափոխությունը այդպես էլ մնաց շատ դեպքերում չհասկացված եւ չընկալված։ Հեղափոխության արդյունքում Հայաստանում այնպիսի փոփոխություններ են տեղի ունեցել, որոնք շատ դեպքերում տարբեր տեղերում Հայաստանից դուրս եւ նույնիսկ Հայաստանի ներսում շատ դժվար են կարողանում հասկանալ, թե ինչա տեղ ունենում։ Որովհետեւ օրինակ 3 ամիս առաջ նույն քաղաքական ուժը հայտարարում էր, որ կառավարությունը պետք է հրաժարական տա, իհարկե հրաժարվել է այդ մոտեցումից, բայց դա եղել է Հայաստանի կառավարման համակարգի սխալ գնահատում, որի արդյունքում եկել են այդպիսի եզրանքներ, եւ դա ամենամեծ խնդիրն է։ Ես կարող եմ ասել, որ միանշանակ Ալիևը եւս սխալ է գնահատել հուլիսյան դեպքերից առաջ Հայաստանի տեղի ունեցող իրադարձությունները։ Ես կարծում եմ, որ կարդացել է ընդդիմադիր մամուլ եւ դրա հիման վրա եզրակացություններ կատարել, որտեղ երբ որ Ալիևը խոսում է, նրա խոսույթում առկա են Հայաստանի իբրև կոռուպցիոն ինչ որ գործեր, Վորոնեժի հետ կապված կամ այլ տեղերի հետ Միքայել Մինասյանի թեզերն են։ Այսինքն ընդդիմության թեզերը վերցնում են եւ իրենց թվում է թե իրենք հասկացել են Հայաստանը։ Եվ սա ամենամեծ սխալն է։ Ես կարծում եմ ամենախորքային ոչ թե սխալ խնդիր է, ես դա խնդիր կձևակերպեի։ Շատ դեպքերում Հայաստանը չեն հասկանում եւ թվում է թե այդ մարդկանց օգտագործելով Հայաստանում հնարավոր է լինելու ինչ որ նպատակների հասնել։ Միանշանակ ոչ։ Ես ուզում եմ ասեմ, որ մեր ամբողջ քաղաքական թիմը սուվերենության կրողներ են եւ հենց ռազմավարությունում էլ սուվերենությունը
որպես մեր ազգային շահ է ձևակերպված, եւ մենք որպես իշխանություն սուվերենության տրամաբանության շրջանակներում ենք աշխարհի, սուվերենություն նշանակում է ծառայել հայ ժողովրդին, իշխանությունը ծառայել հայ ժողովրդին, դա սուվերենության լավագույն ցուցիչներից մեկն է։ Իսկ այդ մարդիկ, հենց դա է պատճառը, այդ ձեր նշած մարդիկ, նույնիսկ 50 հոգով հավաք չկազմակերպած, հայտարարում են իշխանափոխության մասին։ Այսինքն նրանք ժողովրդին որպես իշխանության աղբյուր չեն դիտարկում։ Սա է ամենաֆունդամենտալ խնդիրը եւ չեն ընկալում 2018-ին տեղի ունեցած փոփոխությունները։ Եվ դա պատճառը, երբ որ ես նշում եմ 70%, ես հենց դա եմ հիմք ընդունում, որովհետեւ իշխանության աղբյուրը մենք դիտարկում ենք միայն հանրությունը։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն են իշխանության կրողը եւ միայն նրանք կարող են որոշել իշխանափոխության մասին։ Որևէ ուժ չի կարող որոշել իշխանափոխության մասին որոշում կայացնել։ Հայաստանում իշխանափոխության որոշումը կայացնում է Հայաստանի Հանրապետության քաղաքացին, հայ հանրությունը եւ որևէ այլ մեկ, ով հայտարարում է նման կամ նման պնդում է անում, նա իրեն դուրս է դնում իշխանության ձևավորման աղբյուրի տրամաբանությունից։ Այսօր Արցախի անկախության օրն է, պարոն Գրիգորյան, եւ ձեր խոսքը, բարեմաղթանքի խոսքը իհարկե հայ ժողովրդի լավագույն տոներից մեկն է սա, բայց ես կուզենայի, որ մենք վերադառնանք 1989 թվականի դեկտեմբերի 1-ի որոշման տրամաբանության շրջանակներում լինենք, որտեղ հայ ժողովրդի երազանքը դա է եղել։ Ես կարծում եմ, որ կարևոր քայլ է եղել սեպտեմբերի 2-ը, բայց ամեն դեպքում 89 թվականի դեկտեմբերի 1-ը իր կշռով, իր քաղաքական իմաստով, հայ ժողովրդի երազանքների, նպատակների տեսանկյունից ավելի կարևոր կշիռ ունի եւ ես համոզված եմ, որ հայ ժողովրդի երազանքները իրականանալի են։ Պարոն Գրիգորյան, շնորհակալություն այս հարցազրույցի համար։ Ձեզ նույնպես շնորհակալություն։ Factor TV հարցերին պատասխանում էր Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը։